الرئيس عبد الفتاح السيسي رئيس جمهورية مصر العربية وضيف مصر دولة رئيس وزراء جمهورية أرمينيا نيكول باشينيان. Եգիպտոսի արաբական հանրապետության մեծարգոն նախագահ Աբդ ալ-Ֆաթահ ասիսի, Եգիպտոսի հյուր Հայաստանի հանրապետության մեծարգո պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյան. علاقاتنا تاريخية قوية ومتينة وممتدة تربط بين جمهورية مصر العربية وجمهورية أرمينيا وأفاق كثيرة ومتعددة للتعاون بين البلدين في شتى المجالات. الآن نشهد مع حضراتكم مراسم توقيع عدد من مذكرات التفاهم المشتركة بين جمهورية مصر العربية وجمهورية أرمينيا. Եգիպտոսի արաբական հանրապետության եւ Հայաստանի հանրապետության միջև հարաբերությունները երկարամյա են եւ ձգվում են պատմության խորքեր եւ երկու երկրների միջև կան բազմաթիվ հեռանկարներ տարբեր ոլորտներում արկա համագործակցության առաջխաղացման եւ զարգացման առումով այժմ մենք ականատես կլինենք համատեղ փոխմբռման հուշագրերի ստորագրման արարողությանը. أولا مذكرة تفاهم للتعاون بين وزارة البيئة بجمهورية مصر العربية ووزارة البيئة بجمهورية أرمينيا في مجال حماية البيئة، توقعها عن الجانب المصري الدكتورة ياسمين فؤاد وزيرة البيئة، ويوقعها عن الجانب الأرميني السيد هاكوب سيميديان وزير البيئة. Փոխմբռման հուշագիր Հայաստանի Հանրապետության Շրջակա Միջավայրի Նախարարության եւ Եգիպտոսի Արաբական Հանրապետության Շրջակա Միջավայրի Նախարարության միջև Շրջակա Միջավայրի պահպանության ոլորտում համագործակցության մասին հայկական կողմից ստորագրում է Հակոբ Սիմիդյանը, Շրջակա Միջավայրի Նախարար, եգիպտական կողմից ստորագրում է Յասմին Ֆուադը, Շրջակա Միջավայրի Նախարար. Ֆալյատաֆադալա. Համեցեք. ثانياً برنامج تنفيذي للتعاون العلمي والفني في المجال الزراعي بين وزارة الزراعة واستصلاح الأراضي بجمهورية مصر العربية ووزارة الاقتصاد بجمهورية أرمينيا للأعوام 2024 و2026. يوقعها عن الجانب المصري السيد القصير وزير الزراعة واستصلاح الأراضي، ويوقعها عن الجانب الأرميني السيد رافائيل جيفورجيان نائب وزير الاقتصاد بجمهورية أرمينيا. فليتفضل. Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարության եւ Եգիպտոսի Արաբական Հանրապետության Գյուղատնտեսության եւ Հողերի Բարելավման Նախարարության միջև Գյուղատնտեսության բնագավառում գիտատեխնիկական համագործակցության մասին 2024-ից 2026 թվականների իրականացման ծրագիր. Եգիպտական կողմից ստորագրում է Էլ-Սայիդ Ալ-Քասերը, ով հանդիսանում է Գյուղատնտեսության եւ Հողերի Բարելավման Նախարարը, հայկական կողմից ստորագրում է Ռաֆայել Գևորքյանը, Էկոնոմիկայի Նախարարի տեղակալ։ Համեցեք։
مذكرة تفاهم في مجال التعاون الاقتصادي بين وزارة التعاون الدولي بجمهورية مصر العربية ووزارة الاقتصاد بجمهورية أرمينيا، توقعها عن الجانب المصري الدكتورة رانيا المشاط وزيرة التعاون الدولي، ويوقعها عن الجانب الأرميني السيد رافائيل جيفورجيان نائب وزير الاقتصاد بجمهورية أرمينيا. Փոխմբռման հուշագիր Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարության եւ Եգիպտոսի Արաբական Հանրապետության Միջազգային Համագործակցության Նախարարության միջև տնտեսական համագործակցության մասին։ Եգիպտական կողմից ստորագրում է Ռանիա Ալ-Մուշաթով հանդիսանում է Միջազգային Համագործակցության Նախարարը, հայկական կողմից ստորագրում է Ռաֆայել Գևորգյանը, Էկոնոմիկայի Նախարարի տեղակալը։ Ֆալիաթաֆադալա։ Համեցեք։ شكرا جزيلا لحضراتكم.